ես ոչ մի համար տեղը չեմ փաթես, գիտեմ որ դիկ ինքը կուտե։ Ոչ է գստարք էստեղ, անդերանոց է, տեր տերական չկա, եթե նախական որ բաներնի գոնե, ստեղ գոնե մուսը քիչմ տիրություն ունենեն։ Տիրություն ունենեն գոնե այս մակրությունը, այս թեխմորը կվերանա։ Ճանապարհների մալե պատիս է դի գուղա, չենք տեսնելի ճանապարհների բանը։ Մինչև չկա, չտեսնենք, չենք գնացել դեպի ճանապարհ։ Ես շատ լավ լսել եմ, ամեն ինչից էլ տեղյակ եմ։ Ես ասեմ, լսել եմ, որ բանը մեր պարոն Սարգսյանը, Սերժ Սարգսյանը 23 միլիոն դրամ պարոն Բալասանյանին կանչեց, ասավ տրամադրում եմ, նայեք փողերը չուտեք այս կողմենքում։ Քեզ մոր ասեմ, օգտագործեք փողոցների համար, բայց հիմա թե դիք կօգտագործվի, թե նախընտրականա, կանեն, չեն անի, դա էլ չեմ գիտի։ Արդյոք այդ գումարից որևէ բաժինը հասնի այս թաղամասին։ Եվրոն են հատկացրել, որպեսզի մեր Գյումրի քաղաքի փողոցները բարեկարգվի, լուսավորվի, մի ուրախություն էր, բայց ինչ ասեմ, թե կկում լավ կանչեց, այդ իրականություն կդառնա։ Խոսքուդա, միշտ խոսքում նստվել են, բայց իրագործել է պետք խոստումներին, թե չէ մենակ ոտի մեր խոսքում տալու ում է պետք։ Չեն իրագործվում խոսքումները։ Ուրա, հիմի հեչ մետեղ եմ կա, գործենող մե, բանմենող, որ սես ամ, եգե մարդիկ գործկեն են։ Խոսալը լսել ենք, պատասխանը լսել ենք, որ մնացել է թղթի վրա, հելը դիկ անհայտ է, մենք չիտենք, դի մենք փոքր մարդ ենք, չենք կրնադուր պատասխանը։ Այսի կախված է մեր քաղաքի քաղաքապետից, մարսպետից մեր հարգարժան, որ կոն է մեր փոքր ուշադրություն այս կողմը դարձնեն, չսևեռեն միշտ ցենտրը։ Չի վերանորոգվի, այո, պետք է վերանորոգվի, որ գոնե մարդիկ անցնեն դառնան, կես թե թեղի մեջ չլողնանք։ Սպես է բաներն, աղջիկ ջան, հնարավոր չէ սպես ապրել այդտեղ։ Գեղ է, ինչ որ գեղ են, անդերանոց է, անդեր մուշը։ Գոնե տիրություն են այս ճանապարհները սարկեն, ուրիշ բան ես չեմ խփանենի, խնդրեմ գուղակի թող բերեն սարկեն, որովհետև մենք այդ թորի տեր ենք, երեխի տեր ենք, դպրոց գնատող գալուղ է։ Լրիվ ցեղ ու ճամուր, երեխանցը մանկապարտեզ չեն կարա տանի, դպրոց չեն կարա տանի, այսպես տանի, կոմ, ստեղաներ անհնար է, թող բերեն շիբին չանեն, մենք կօգնենք, մենք մեր ժողովրդով կօգնենք շիբինը գցնենք, իրանց էլ պետք է աշխատող ուժի։ Մի հատ ճիշտ խոսք են խոսացել, օրինակ Շիրազը, բանը տնային կալանք են տվել, չէ՞։ Խոսքի օրինակը մեր այս ամբողջ ծմերը ես առաջի կարգի հաշվանդամ եմ, առաջի հարկ ենք ապրում, պատճառը ցեխին ես հիմա լավ ժամանակ եք եկել, այս սայլակը շուռ էր գալիս, ճանապարհ չկա, հիմա մենք պակ ասեն նախանձում են, բայց էդիկ նախանձելու բան չի, մենք ստեղ էլ արդեն 18 տարի ապրում ենք այս ցեխերի մեջ, այնտեղ սիրուն ասֆալտապատ, մե կես մետր առանձնանում, քաղաքապետը գալմա սիրուն շոշով մպես գնում է այնտեղից, ֆռնում, հետա դառնում, հետա գնում, չի ասում ախպեր, մի հատ էլ մտնենք ստեղ, էլի ստեղ էլ են բնակիչներ ապրում։ Ստեղ վիճակի, ստեղ ընդհանրապես աֆրիկական նեգրերի թաղամասի նման մի բան է, այդ տեսեք տարբեր տեսակի, ինչքան կեղտոտություններ է, թապա ճանապարհին ամբողջ աղբե։ Ցեղ անձրևը գուկա հնարավոր չէ, երեխաները դպրոց գնան, մեդերը խանութ գնան հացի կամ որևէ պրադուկտի, հա, թե վիճակը շատ ունդար է, շատ ներողություն, ինչքան ղեկավար ընտրեցինք, մենակ կտերի առաջը կտեսնեն, հեռուն չեն տեսնի, թե մուշ երկուսում ես քանի տարի է, հա, վիճակ ես ծիվի։ Մեկենանով ճարտավ, առանց դա ինգյանով էլ փոսերն ընկավ, խնդիր է էլի։ Ուրա, հեշ մետեղն է, հեշ մետ կողմը մետ չկա սարկած, հեն թազեքի առանքներն էլի շատ լավ է, էլի ասվալտին, սարկին, իկս տեղանք հեշ պանը չկա։ Արագած թաղամասը մեր լեննագանի մակետի մեջը չկա, քաղաքապետն էլ է մոռացել, մարզպետն էլ է մոռացել, ժողովուրդն էլ իրանց համար, իրանց մեկադրում հատ աշխատելու համար այս չամրները ամեն օր տարով են ու կեսան, բաբշի խղճերի կործել, մենակ ընտրությունից ընտրություն գուկան, ընտրեք մեզի,
Լավ կեղնի, սիկը սարկեն, խոստումներ ու հեչ բան չկա։ Թող կա քաղաքապետը, ժողովրդի կարծիքը հարցնի, ինչ կարծիք ունիք, ինչ բան ունիք։ Ոչ, իհարկե, ոչ գուկա, ոչ բան կենի։ Մեր ուժերով ժամանակի ընթացքում վերանորոգվել է թաղի բնակիչների ուժերով, կարամ անուն անուն ասեմ, ով են մասնակցել։ Տեղական մարմինները ընդհանրապես այս ճանապարհը ես առաջի բնակիչներից մեկն եմ, այս ճանապարհը չի վերանորոգ։ Քաղաքապետ, մարզպետ, ուղղակի խնդրած կերնեմ, թող կան մի հատ ոտկով ջրմուղից մինչև բուլվարային թաղամասը այս տարածքում։ Մեկ էլ 25 համար նորակառույց ճանապարհը նոր կա, այդտեղից կան այս թաղամասը։